Իսայաս համար։ Արամ ավետիս բազելով լսեց, որ մենք կարդում ենք իր ստեղծագործությունը, զգաց եւ հայտնվեց այստեղ։ Բարձրացեց իմ անունը Արամ Հարամոնիկն եմ, Շարմոնիկ Արամ, ներջեր ինձ համար սուրճը շատ կարևոր բան է եւ իմ բոլոր ստեղծագործություններում սուրճի թեման միշտ կա, ուղղակի ամեն անգամ ինքը տարբեր ձևով արտահայտվում, մի անգամ արտահայտվում սև միզամուղ, մի անգամ չգիտեմ տիեզերք, մի անգամ կաթոլա, չգիտեմ ես իմիջ։ Եվ ես հիշեցի, որ ուսանող տարիներից չգիտեմ։ Ինչպես? Հա, լավ, սեղմս։ Գրել եմ գրախոսություն իմ սիրած ռեժիսոր Ջիմ Ջարմուշի «Սուրճ և ծխախոտ» ֆիլմի մասին, որովհետև եւ ես հիշեցի, որ երբ որ կարդում էի Ալմոդովարի գրքերից մեկը, որը կոչվում է «Պատի դիֆուզան և ուրիշ պատմվածքներ», ուրեմն «Պատի դիֆուզան» դա հորինված պերսոնաժ է, որը էրոտիկ ֆիլմերի աստղ է, եւ Ալմոդովարը ամեն շաբաթ «Պատի դիֆուզայի» անունից գրում էր ինչ-որ պատմվածքներ եւ այլն։ Եվ մի հատված Պատի դիֆուզային մոտերում եմ մի տղա եւ ասում եմ, որ ծանոթան աղջիկ է, ասում եմ, արի ես վճարեմ քո սուրճի համար, մի քիչ երկչոտությամբ առաջարկեց նա, շնորհակալություն, պատասխանեց Պատին, 50 պեսետ ես մի ձև կքերեմ, ես կարծում եմ մի քիչ նվաստացուցիչ է, երբ քեզ առաջարկում է սուրճ հյուրասիրել, իբրև թե իրոք ինչ-որ բան են հյուրասիրում, սուրճը շատ անձնական բան է եւ նրա համար վճարելու փորձը հավասարազոր է անձնական կյանք լկտի ներխուժման։ Եվ իմ համար է սուրճը դա շատ անձնական, ինչ-որ ինտիմ բան է, եվ երբ որ դու կարողանում ես այդ քո ներքին մթությանը դել, որ սուրճի մեջ արտահայտվածը մի քիչ մենակ մնաս ու կարողանաս ամեն ինչից կտրվես, դրա համար սլավարիտ է, որ կտրվեն մերի։ Շնորհակալություն, շնորհակալություն, կարտացել եմ։ Շնորհակալություն, շատ շատ լավ շեշտադրման վրա ենք, հիմա ասում ենք մեր կոնստիտուցիան։